Բարև ձեզ։ Այսօր կսովորեցնեմ, թե ինչպես կարելի է անջատել ավտոմատ обновленияները Windows-ում։ Դրանք նպաստում են նաև համակարգչի արագ աշխատելուն և ինտերնետի ոչ այդքան շատ ծանրաբեռնվածությանը։ Դրա համար մտնում ենք պուսկ, панель управления, դրված է կատեգորիա, ընտրում ենք крупные значки, իջնում ենք ներքև, գտնում ենք Центр обновления Windows։ Մտնում ենք այդտեղ, настройка параметров, սեղմում ենք այստեղ և ինչպես տեսնում եք, իմ համակարգչում արդեն անջատված է обновленияները։ Ձեր մոտ, ձեր համակարգչի դեպքում եթե անջատված չէ, այս կարմիր X-ի փոխարեն կանաչ փթիչկա է, բացում եք այդ տողը, իջնում եք ամենաներքևում և սեղմում եք OK։ Այսօր այսքանը, լայք դրեք, բաժանորդագրվեք, սպասեք նոր վիդեոների։ Ցտեսություն։